Երևանից։ Հիմա շարունակենք տեսնենք։ Այ Ստեղ բաժանորդների հեռախոսի համարը գրած է, անենց որ ես կոնկրետ մարդու եմ զանգում, Բաժանորդը ժամանակավորապես անհասանելի է. The party you're calling is current. Բաժանորդը ժամանակավորապես անհասան Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում ձեզ անհանգստացնելու համար։ Ձեզ հետ Նիկոլն է խոսում Փաշինյան։ Իմ Այո։ ցուցակներում այստեղ գրած է, որ ձեր հոսանքը անջատած է, դա ճիշտ է։ Չէ, հոսանքը անջատած չի մեր։ Հա։ Ահա։ Այսինքն պարտք չունեք անջատած չի հոսանքը, թե պարտք ունեք անջատած չի։ Չէ, պարկ չունենք, անջատած Իսկ ես անջատած չի։ Ոչ պարկ ունենք, ոչ էլ անջատած։ իսկ վերջին 10 օրը եղել է, որ անջատած լինեն։ Չէ, Բայց տարօրինակ է, ինչ են սենց գրես անջատածների ցուցակում ձեզ։ Ոնց եք, լավ եք։ լավ ենք, շնորհակալություն։ Աշխատանք ունեք, թե չէ։ Ունենք, Հա, նորմալ աշխատանք։ Այսինքն ձեր բնականon աշխատանքով եք զբաղված։ հա, Ինչ որ հունվարին եք աշխատում, հիմա նույնը։ հա, համարյա։ Լավ, իսկ որտեղ եք աշխատում, եթե գաղտնիք չի։ Գաղտնիքա։ Լավ, գաղտնիքա։ Պետական համակարգում եք, թե մասնավոր։ Չէ, մասնավոր։ Հույս ունեմ օրինական աշխատանքով եք զբաղված։ Այո։ Աչքից գրանցված չեք դրան որպես Չէ, աշխատող։ գրանցված ենք։ Գրանցված եք։ Վերջի հունվարին ինչ աշխատավարձ ստանում եք, հիմա էլ նույն ձևի ձեր եկամուտները չի նվազել։ Չէ, համարյա չէ։ Լավ, ընտանիքում մենակ դուք եք աշխատում։ Այո, Քանի հոգուց է բաղկացած ձեր ընտանիքը։ 5 Փոքրեր կան։ փոքրեր կան, այո։ Լավ, Երեք չեք անչափահաս։ տրամադրված չեք խոսակցության, ոչինչ։ Կբարևեք ձեր ընտանիքի անդամներին։ Լավ եղեք։ Կարևորը որ դրված ենք, ուղղակի այս պահին գործ եմ անում դրա համար։ Հա, ինչ եք անում, դե ասեք, ինչ գործ եք անում։ Դե ոչինչ, դա էդի գաղտնիք մնա։ Լավ էլի, հետաքրքիր է, խնդրում եմ, ասեք, ինչ ոլորտը գոնե ասեք։ Ոլորտը Հա։ ստոմատոլոգիա։ Հա, բայց հիմա ձեր աշխատանքը արգելված է։ Չէ, արգելված չի, ուղղակի Լավ։ միայն սուր դեպքերն ենք ընդունում։ Հա, բժիշկ եք, բժիշկ։ Այո, Հա, բժիշկ, հաջողություն եմ մաղթում։ Նոր մի հատ երեխայի է զանգել, ատամը ցավում էր, գիտեք։ հա, Հա։ Իրոք բժիշկ եք ատամի։ այո, Կարողա ձեզ հեռախոսը փոխանցեմ, լավ, եթե էսա մի հատ էլ կզանգեմ, եթե բժիշկ չեն գտե, կարողա խնդրեմ ձեզ մի հատ այդ երեխային նայեք։ բայց մենք մարզում ենք աշխատում։ Հա, մարզում եք աշխատում, ո՞ր մարզում։ ենք աշխատում։ Ո՞ր մարզ։ Արմավիրի։ Շատ լավ, շատ լավ։ Եղավ, շնորհակալ եմ։ Լավ, վերջը հոսանքը ձեր անջատած չի։ Չէ, հոսանքը անջատած չի։ Բայց դուք Երևան տուն ունեք։ Երևան չէ։ Ալո։ Մի րոպե կարող է ես եմ սխալ հավաքել համարը։
Չէ, այս համարը գրանցված է Երևան խաղ դոնի փողոցի վրա։ Որը։ Այս համարը, որով զանգում եմ հիմա ձեզ։ Հա, Երևանում տուն ունեք, թե չունեք։ անջատած չի, չէ, հոսանք անջատած չի։ Հա, բայց տուն ունեք Երևանում։ Այո, Եվ անջատանց չի հոսանքը։ Անջատանց Լավ, չի, շատ դժվար եք խոսում, կներեք, որ մոտը Ես մարդ կա, ուղղակի։ ես չէի ուզում մտնեի ձեր բանի, կարող է ինչ-որ բաներ կա, կողքից պետքա չիմանալ։ Չէ, ճիշտ ասած, Հարգում եմ։ գալի ձեր անունով մի բան ենք հավատում ես։ Լավ, Բայց հասկացա։ հիմա արդեն հավատացինք։ Գիտեմ, որ բանա, գիտեմ, որ տենց դեպքեր եղել է, բայց ես եմ իրականում։ Շատ լավ։ Իրականում եք։ Հա, բայց Զարմանալու է, որ ինձ եք զանգել։ չէ, ասեմ ոնց է, ես բան եմ արել, հիմա ուզում ենք հասկանանք, հիմա պաշտոնական տվյալներով 3000 բաժանորդի հոսանքը անջատած է։ Հիմա քանի որ վերջի այս ցուցակից թվերից բանից ինչ որ տարօրինակ բան կա, մի քանի հոգու ընտրանքով զանգում եմ, հասկանամ ինչն է պատճառը, հոսանքը ընտանիքի վիճակը եւ այլն, որպեսզի թեման լավ հասկանամ, էլի։ Հիմա բայց հետաքրքիրը գիտեք որն է, որ արդեն 4 հոգու զանգել է, այդ 4-ից 3-ի հոսանքը իրականում անջատած չի։ Չէ, անջատած չի, չեն անջատել, տենց խնդիր։ Չէ, բայց պարտքել չունեք, դուք փաստորեն փակել եք Պարտ պարտքը։ չունենք, չէ, մեր հոսանքները չի անջատել։ Միշտ էլ մենք մտել ենք, միշտ լավ։ Բայց իրոք բժիշկ եք, հա, ատամնաբժիշկ Այո, իրոք։ բավոն։ Հա։ Ստոմատոլոգ եմ։ Այդ մտածում եք իմ անունից են զանգել դրա համար եք, տենց մի քիչ։ Հա, ես դրա համար կաշկանդվեցի, սկզբից մտածեցի, այն անգամ էլ էր ինձ զանգեք, է։ Հիմա եթե Իսկականից է։ Հիմա բան եմ անում, այո, ճիշտ է ուղիղ եթեր չի, բայց կարող է այս վիդեոն հրապարակեմ, կհամոզվեք, որ ձեզ հետ եմ խոսել։ չէ, հրապարակել պետք չի։ Հա, բայց չգիտեմ, Հրապարակել պետք չի։ հարգելիս մարդիկ չգիտեն ում հետ եմ խոսում, ոչ ձեր համարն են տեսնելու, ոչ էլ ձեր անուն ազգանունն են իմանալու, մեր խոսակցությունն են լսելու մենակ։ Հա, մեր խոսակցությունն են լսելու։ Հա, բայց իրանք ինչ են իմանալու, դուք ով եք, որ անհանգստանում եք, շատ գաղտնապահն եք, հա։ Հա, մենք ձեզ շատ ենք սիրում, մենք, ասենք, ձեր Պակալենյանա, միշտ ձեզ տեսնելուց մենք մտածում ենք իրոք լավ է, ձեզնով ոգեշնչվում ենք, էլի։ Ուրախ եմ, հիմի համաձայն եք, որ այս ձեր ոգեշնչման խոսքերը հրապարակեք։ Ոգեշնչման, ճիշտ ասած, չէ երևի։ Հա, բայց ինչի մի հատ բացատրեք։ Չգիտեմ, սկզբից ես կասկածեցի, դրա համար կաշկանդված էի խոսում, չեմ ուսում, էլի կաշկանդված բանը, բայց նորմալ է, ամեն ինչ աշխատանք։ Հարգելիս, ձեր ոչ անունը, ոչ ազգանունը, ոչ հասցեն, ոչ հեռախոսի համարը չեն իմանա։ Հիմա մարդ եք խոսում եք, ով գիտե։ Դե լավ, հրապարակեք։ Շնորհակալ եմ շատ։ Լավ է։ Որ դուք էլ համոզվեք, թե չէ կասկածի մեջ եք ընկնելու, հիմա բան կատակեր, հումորեր, էս է։ Ձեռներս զբաղված էր, քույրն է հեռախոսը բերե մոտեցրեին։ Լավ։ Չեմ էլ նայ համարը։ Շատ լավ։ Ուշքույրը։ Շատ կարող է համար չի ֆիքսվում։ Հիմա ես իմ աշխատասենյակից եմ Չէ, զանգում։ համարը ֆիքսված է։ Հա, ֆիքսված է, հա։ Ֆիքսված համար է։ Լավ եղեք, ամենակարևորը իմացա զանգ եկեք։ Դրա համար բան էր, բայց ես շատ ուրախ եմ այդ զանգի համար։ Ես էլ ուրախ եմ, որ ձեր հոսանքը անջատած չի։ Մենք շփվեցինք, էլի։ Հեռախոսով։ Հույս ունեմ առիթ կունենալ։ Շնորհակալություն անչափ։ Լավ եղեք, հաջող։ Ամեն ինչ նորմալ է, անջատած չի, հա, մենք ասենք ամենակարևորը էդ էի ուզում։ մեր վիճակը ավելի բարվոք է լինում գնալով, էլի։ Իսկ հարևաններից կա որ անջատած է հոսանքը։ Չէ, տենց Հաստատ գիտեք։ Այս մարզում, հա, հաստատ գիտեմ, տենց մարդ չկա, էլի, որ անջատա։ Լավ։ Անջատումներ չի լինում, չէ։ Այդպես մեծ թվերել չի հոսանքը, որ ասենք անջատեն, էլի։ Նորմալ է։ Լավ, հաջողություն եմ մաղթում։ Կներեք, որ տենց ձեր գործից կտրեցի մի քիչ էլ անհարմար վիճակի մեջ դեմ։ Նոր զրույցը սկսեցինք, էլի։ Լավ։ Հետո ուրիշ առիթով կշարունակենք։ Հա, անպայման, շնորհակալություն։ Բարևներ։ Լավ։
Ալո, Ալո, բարև ձեզ։ բարև ձեզ։ Կներեք, որ անհանգստացնում ենք։ Լսում եմ։ Ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Լսում եմ, պարոն վարչապետ, ասեք։ Ես վերցրել եմ այսօր բաները, ցուցակները, թե կոնկրետ ում հոսանքն է անջատած այս պահին։ Հիմա այս իմ ձեռքի տակ եղած ցուցակով ձեր հոսանքը անջատած է պարտքի պատճառով։ Դա այդպես է, թե չէ։ Չէ, պարոն վարչապետ ջան, ներկա պահին անջատած չի։ Իսկ անջատած եղել է այս ընթացքում։ Չէ, անջատած չի եղել, զգուշացում ա եղել, որ մուծենք, անջատած չի եղել։ Իսկ ո՞նց եք ընդհանուր, ինչ վիճակում եք, եթե կարելի է իմանալ։ Նորմալ, ոչինչ։ Աշխատանք ունեք։ Ոչինչ։ Ներկա պահին չէ, չեմ աշխատում, կորոնավիրուսի հետ կապված։ Իսկ կորցրել եք աշխատանքը, թե ինչ գործունեությունն է դադարել։ Չէ, գործունեությունն է դադարել, բայց գործատուն շարունակում է վճարել Փառք Աստծո։ Որ ոլորտում եք։ Դեղագործական կամպանիա է մեր բան։ Բա դեղագործական կամպանիան ինչի է բան արել, դադարել, աշխատել։ Չէ, չի դադարել աշխատել, աշխատանքը ուղղակի ինձ որ տնից են, էլի շփումը այդպես մարդկանց հետ չկա, հեռախոսներով է։ Այսինքն ըստ էության հեռավար աշխատում եք։ Հեռավար հա աշխատում եմ։ Եվ աշխատավարձ եք ստանում։ Այո, այո։ Նույն չափով, թե ինչ որ մի քիչ պակաս։ Չէ, նույն չափով։ Մեր տնօրենը շատ բարեխիղճ, շատ հոգատար անձնավորություն է, պարոն վարչապետ։ Նորմալ։ Դե շատ լավ է, ուրախ եմ։ Ձեր ընտանիքում էլի կա աշխատող, թե չէ։ Չէ, մենակ ես եմ, ընտանիքում մենակ ես եմ ներկա պահին, բայց կինս աշխատանքը այս ընթացքում կորցրել է, ասեմ, պարոն վարչապետ։ Իրան տվեցին հարկադիր արձակուրդ, արկածբութից հիմա հետո էլ հիմա այս պահին պայմանագիրը չեն շարունակելու, կրճատելու են։ Լավ, լավ։ Բայց ամենայն դեպս նենց է վիճակը, որ հոսանքը անջատած չի։ Չէ, հիմա հոսանքը։ Իսկ ձեր կինը կներեք, որ ոլորտում էր աշխատում։ Հայաստանի Աստվածաշնչյան ընկերությունն է։ Ահա։ Այնտեղ է աշխատում վաճառքի բաժնի տնօրենն, վաճառքի բաժնի տնօրենն, ղեկավարն է, բանի գեցով էլ այդ Աստվածաշնչերը վաճառ։ Լավ, լավ, ծրագրի ղեկավարն է։ լավ։ Եղավ, դե ուրախ եմ, որ հոսանքը անջատած չի, այդ կարևոր է։ Անհանգիստ էի։ Չէ, նորմալ է, Փառք Աստծո, մենք հետ շնորհակալ ենք անհանգստության համար, շատ մերսի ձեզ։ Լավ, լավ եղեք, առայժմ։ Բարի, լավ եղեք, դուք լավ մնացեք։ Պաստորեն, քանիսի